Հակե մինդաշվատգիս ախալի ռուբրիկիս շեսախեր գիամպով։ Նիկ լեբանիզիս մոգզահորովաս արմոգիտգենտ թեգետաստան էրտատ։ Որկ ուրաշի էրտխով նիկ աստորետ թեգետաս ձալիան կոնպորտ ուլի մանքանիտ մոյուլիս սակատոզ իրվելի լոգացիա արսենես գամոգվաբուլիա, ռոմելիս կասության ախոս մդեպարովս, ռոգորիա ամգամոգվաբուլիս իստորիա դա ռոգորիա նիկաս դա թեգետ աս իրվելի կոլոբորոցի շետեկի ամա սախլա ուկ է սիուժետի դան շեվիտ գոպտ։ Հուբրիկի սպոնսորիա թեգետա։ Համշեմ տխոյաշի չեմի սիուժետի արիս արա իմ ադգիլզ է սադաց ունդամի ուդետ, առամետ իմազ է թուր ռոգոր ունդամի ուդետ է ռիթի ունդամի ուդետ, դա էս արիս Volvo C40-ի ռոմելից արիս սրուլիան էլեկտրո, ախալ ամբուղաշտ արմոգիտգեպիտ դրես իս է մագրավ իսի ամոն է, հոմ գոնիարով ացեի սուլ ամանքանիտ վիվլի։ Այս մանքանարի սրովելի ստգաս չեմ սուկան։ Հաչ է խեմը մանքանազնը միս մաչոնևլերս, այս մանքանը արի սրուլ է դելեկտրոր, ոգորձ աղունիշն է, ագս չաշենելուլի անդրոյդ սիստեմա, դա խշիր շեմտխոշի չեմ ագիրոյատացքի իղեպտա ռաղացա գադաց Հատ մանքանա մի կարնախատու ռահունդա մեկնադա ռոգորունդա մոգցովուլ է ավիտ։ Մոգ լետ չեմ դա գասակ իրատ, գիտև էրդի սահոցրելա մողախթինը ամանքանամ գաղուկ ալոշի գիարդա։ Ովրը ուծ է անում ուծ է ուղաշի։ Արգի մաչոն էբլեմի ակս, արգի գամալուբ ակս, ոտխի-ոտխ զիա, ակ սպեցիալուրի սետինգ էվի էգրեց ոտեմուլի, ճարտա ովրովուզ է դա, թավիսիտ արեգուլիր էվ սպալապերս։ Հաչ է խեմա գամալուբ աս, ռեին ջարի սատղացիսի 4-10 կիլոմետրի, հած իմաս նիշնասրով տավի սուպլած չեզլեմ, թա մանքանիտ տպիլիսի դան բատումշի չաբրձանդետ, իկաց սերտի դղե իս է իրնոտ, իսի ամոնոտ, դա շենտեք ուկ է մանքանաս իրդեպա դատենուա, ռո� Մանքանաս արձմետի արձանքլեմի ոտխաս ռուաց խենի ձալակ, ռած ձալիան բեղրիա, ոտխաս ռուաց խենի ձալա ուդրո էլեկտրո մանքանիսիս ռոմելից պակտի ուրատ, ջիպիա, ոտխի ոտխզիա, արիս պանորամուլի չերի, ուղամազեսի խետի եշլեպատ, հատ չէ խեմա, աչկարելաս ոտխիմ թելի շվիդի միատետի ծամիարի, ասակարի սամասամոցի կամերա, այկ, դա շեգիցլի է գադարդո նեբիսմի էր մխարիս։ Իդա վերթի պատարը դետալի ակս ամ շեսանիչնով մանքանաս, այս արի սաճ է, ռոգորձկի խազիդյան գադախվալ, սաճ էիցղպս վիբրացիաս, դա գանիչնեցրով գամով իգույծոտ չէ ուպխիզորդետ դա, իսև չավոտգետ չու են սրիկշի դա ուսապտոտ ույիմ գզավրոտ։ Հատքմա ունդա Volvo C40-ի արի սրուլիատ էկո մեգովրուլի, ամանքանաս գամոնավորկի, հատքմա ունդա առակնի Ամ անկանաշի արիս Google-ի սիստեմա չաշենելուլի, դա Google Maps-ի սաշուալեմիտ տավիս ուպլա չեգիզգետ խոյլաց էրտիլսի միսուլա, դա կարնախի Google-ի միերթու սատ ջոբիա, ռոմելի գիզա ջոբիա, դա ասես չեմ դիլ։ Ակտով էպց Սուրպասի գոլվոր ումելմաց կայի առակ արգի տեստի օվրով ուծ է դա մեր բիրադա ձանք ապոպիլի ուար, դա ախլա մովադեքի չու ենս կասպիս ակլդամ եմ։
აქაურობა არის ერთ-ერთი ღირსშესანიშნაობა ჩვენი ქვეყნის სამწუხაროდ ბევრი ადამიანი არ მოდის აქ და არ ნახულობს ამ ადგილს იმიტომ რომ ფიზიკურად არ იციან სად არის თუმცა ვინც იცის ყველა დამეთანხმება რომ ერთ-ერთი მისტიური ადგილი საქართველოში სწორედ ეს ადგილი და ზევი თავავს ეხლა მე და სანდრო და უფრო ახლოდან დაგათვალიერებინებთ ამ აკლდამებს აი დედა რამდენი ხანი არ მიწუცი აი ესეც ასე აღარ სიტბოა. აჰა, ოჩახ სანდრიკ. ამასობაში სანდრომას დაიწყო ცოცვა. ახაც ამო. როგორი ხრაბა? აი ეს გამოიყურება ჩვენი აკლდამა შიგნიდან, ანუ რეალურად მზეს საიდანაც ამოდის იმხარეს არის ესეთი ამოჭრილი ფანჯარა. მეცნიერები აქაურობას კარგად ნახავდნენ. ბოლომდე გამოკვლეული არც არის. ვისი ამონეთ გზაში და მოვედით ამ ჩვენს ეგრეთ წოდებულ არსენას გამოქვაბულში, რომელიც სინამდვილეში არის აკლდამები, არის რაღაცა პირველი მესამე საუკუნის ძეგლი, კასთან ძალიან ახლოს და ყველას გიჩვენებთ რომ აქ მოხვდეთ. სპონსორია თეგეთა. წარმატებები უსულო. წარმატებები კი ნიკას და მის რუბრიკას თეგეტას, რა თქმა უნდა, ჩემს მშობლიურ მხარეში იყო კასპთან და მე არ ვარ. არა, და წავალა უცილებლად. აი, საყვედური ნიკას რო წახო კასპისკენ და იქით ხარეს, ანა წაიყვანე, იქ ვიცი რომ თელი ძალიან ბევრი გამოქვაბულებია, ძალიან საინტერესო კონკრეტული, ვიცი რომ მე მგონი აკლდამა იყო თარსენეს გამოქვაბული.